Արթուր Սարգսյանի որոշման հետ կապված դատավորի դուք ինչ կասեք։ Ախր անընդհատ նույն բանը կրկնում ենք։ Արթուրը ինքը արդեն ձևակերպումները ճիշտ տվեց։ Տեսանելի է, չէ, որ 45 րոպե ընդմիջում կայացնել եւ ինչ որ որոշում հրապարակել, որը բացարձակ հիմք չունի, այլ հենց այդ պահին էլ կարող են անել։ Նշանակում է ուղղորդված, հաղորդակցված որոշակի կապով։ Հիմա օրինակ Իգոր Սարգսյանի վարչական վերահսկողության փոխելը եւ Արթուրին կալանքը շարունակելը, մանավանդ որ Արթուր Սարգսյանը պատգամավորական մանդատ ունի, աստիճան ունի, ի՞նչն է տարբերությունը։ Երկրորդ, այս դատավորի պատճառաբանությունն եմ ասում, որ անընդհատականություն կար եւ այլն։ Այս ամբողջ ինչքան մոտավորապես 1 տարի լավ կալանքի տակ գտնվել է իր հերթին, բայց տնային կալանքում, կալանավայրում գտնվել իր հերթին, բայց տնային կալանքում գտնվելու ժամանակ, այսինքն նույն կարգավիճակում գտնվելու ժամանակ, ինչու՞ չեն ուղեկցել գնալու խորհրդարանական նիստերին մասնակցել։ Այս որոշումը ընդհանրապես կապ չունի ոչ տրամաբանության հետ, ոչ օրենքի հետ, ոչ իրավագիտության, ոչ էլ բարոյագիտության հետ։ Բացարձակ կապ չունի։ Իսկ ամենակարևորը շատ ճիշտ կերպով անդրադարձավ, ամսի 30-ին պիտի քննարկվի միջնորդության հարցը, սա արտահերթ էր։ Միանգամից հիմա որոշում տվել է, որ օգոստոսի 2-ին իրավունք ունես գնալ, նշանակում ամսի 30-ի խնդիր չկա։ Այլևս կանխանշվածը ամսի 30-ին կայանալիք միջնորդության ելքը։ Սրբազան մամուլում տեղեկություն տարածվեց, որ ամենայն հայոց կաթողիկոսին չեն հրավիրել օգոստոսի 2-ի անդրանիկ նիստին։ Ինչու չեն հրավիրել։ Ինչու չեն հրավիրել։ Այնպես ինչպես ամեն ինչի մեջ իրենք ապաբարոյական եւ ապազգային են, ապահոգևոր են։ Այս առումն էլ դրա ցուցիչն է ուղղակի։ Այսինքն ակնկալում եք, որ պիտի հրավիրեն, ինչպես պիտի հրավիրեին իրենք։ Եթե մի քիչ բարոյականություն ու խելք ունենանք, կարծում եմ կհրավիրեին։ Եւ սա վտանգավոր է նաեւ նրանով, որ այս երկար տարիների 30-ամյա այս ամբողջ ժամանակաշրջանի ավանդություններն են իրենք կտրում նաեւ։ 2023 թվականին հիշում եք դեպի 24 գնացող ամանորյա հայրապետական ուղերձը հանեցին։ Այս ամբողջ արշավը տեղի ունեցավ։ Հիմա եւս մի ավանդություն են իրենք կտրում։ Հիմա դա օրենքի ուժ ունի, չունի, քննարկում են իրավունքի հարցը, օրենքի հարցը եւ այլն։ Ես չեմ էլ ուզում դրա մասին խոսել, որովհետեւ կարևոր գծեր են իրենք հատում։ Նաև հարթակ ստեղծելով կամ նախադեպ ստեղծելով ապագայի համար։ Իրենք հավերժ չեն մնալու իշխանություն, չէ, բայց հնարավորություն են տվել հաջորդական իշխանություններ նման ձև վարվելու։ Սա նշանակում է պետականության եղած ինստիտուտ, հիմք, գիտակցություն, տրամաբանություն, շարունակականություն, հիշողություն, նկարագիր, բոլորը խախտել, ջարդել, փշրել։ Հիմա սա կարող եմ ասել հարցերի շարքում վեհափառ հայրապետի համար ամենակարևորը չէ։ Հարցերի շարքում Արցախից սկսած կորուստից շատ ավելի մեծ բաներ կան, թե հայոց հայրապետի համար, թե հայ եկեղեցու համար, թե ընդհանրապես մեզ համար։ Բայց սա դարձյալ այդ շարունակական ավանդության կտրելն է, զեղչելն է, այսպես ասած։ Իրենք իրենց են, իրենք իրենց նկարագիրն են արտահայտում, ոչ մեկին ոչինչ չեն անում։ Եթե դրա ես հիշում եմ նախորդ անգամ նախագահի ընտրությունից հետո, հիշում եմ նախորդ խորհրդարանին, խնդրում, աղաչում, պաղատում էին, որ վեհափառը գնար, աղաչում, պաղատում էին, հատկապես նախագահի այդ ընտրության Վահագն Խաչատրյանը, չէ՞ անուն ազգանուն, եթե չեմ սխալվում, այդ նախագահի ընտրությանն էին, աղաչում էին իրենք, աղաչում, որ վեհափառը ներկա լինի։ Եվ նաև նախորդ խորհրդարանին էլ էին աղաչում, շատ էին աղաչում։ Հիմա որոշել են չաղաչել, հետո կաղաչեն, որ գոնե իրենց բանտերում այցելի։